Իրադարձային զբոսաշրջությունն աշխարհում իր օրույն տեղնուդերն ունի։ Պատահական չէ, որ կան պետություններ, որոնք միլիարդավոր դոլարներ են ծախսում, որպեսզի իրենց մոտ անցկացնեն աշխարհի կամ եվրոպայի սպորտային առաջնությունները, կամ ասենք մշակութային խոշոր միջոցառումներից մինչև օլիմպիական խաղեր։ Դա բավականին եկամտաբեր է, քանի որ երկրում 100 հազարավոր օտարերկրյա այցելուներ են ունենում։ Կարող ենք վստահաբար ասել, որ իրադարձային զբոսաշրջությունը մտել է նաև Արցախ, ոչ միայն Կոնիֆայի և համահայկական խաղերի միջոցով, այլև մշակութային փառատոններով։ Գինու փառատոնը այս տարի բավականաչափ մեծ քանակությամբ այցելու ունեցանք, ինքնին ուրախալի է, նույն ձևով նաև ասենք տարբեր միջոցառումներ, որոնք որոշակյորեն նաև մշակույթի նախարարությունը աջակցել է, նռան փառատոնն է Մարտունիում, որը կազմակերպվել էր Մարտուն շրջակազմի կողմից և քաղաքապետարանի կողմից, դա Մեղրի փառատոնն էր Քարվաճար քաղաքում, որը կազմակերպվել էր Շահումյանի շրջանի շրջակազմի կողմից, մի խոսքով Բերքի տոն և այլն։ Նշած միջոցառումները զգալիորեն խթանել են ոչ միայն զբոսաշրջության զարգացմանը, այլև բաղադրատարեր են հանդիսացել երկրի ճանաչվածության գործում, լինի դա թվային տիրույթում կամ թե լրատվամիջոցներում։ Նախորդ տարվա մարզամշակութային միջոցառումներն անմիջապես նպաստել են հանրապետություն այցելող օտարերկրացիների թվի աճին։ 2019-ին Արցախի ժամանել մոտ 41,300 զբոսաշրջիկ։ 2018 թվականի 11 ամիսների տվյալները եղել են 28,109 զբոսաշրջիկ, այսինքն մոտ 46.8% աճ է գրանցվել։ Դրան զուգահեռ անցած տարի ունեցել ենք նաև հյուրանոցային օբյեկտների թվի աճ, ավելացել ենք 29-ով։ Արդեն ունենք 92 համապատասխան հյուրանոցային տնտեսության օբյեկտ, մոտ 1930 մահճակալ տեղով։ Մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարի նշած թիվը վերջնական չէ, այն աճելու միտում ունի։ 2019-ին հյուրանոցային օբյեկտներ են բացվել նաև գյուղական համայնքներում ու շրջկենտրոններում, դա արդեն ողջունելի է, ավելացնում է ոլորտի պատասխանատուն, ինչ այդ հյուրատները կենտրոնացված էին մայրաքաղաքում ու Շուշիում։ Օրինակ Ստեփանակերտում կենտրոնացված է մեր հյուրանոցային տնտեսության օբյեկտների մոտ 74%-ը և ապակենտրոնացումը սա միայն ու միայն ուրախալի է, ինչքան նաև մեր գյուղական շրջաններում բացվեն նմանատիպ օբյեկտներ և զբոսաշրջիկները էլ ավելի լավ կճանաչեն մեր երկիրը, որովհետև միայն չեն սահմանափակվի այն ավանդական ուղություններով, որը այսօր առաջարկվում է տարբեր զբոսաշրջային գործակալությունների կողմից։ Իդեպ, այդ ուղղությամբ աշխատանքներն արդեն ընթացքի մեջ են։ Մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության կողմից տարբեր ծրագրեր են մշակվելու 2020-ին, դրանցից մի քանիսը փորձելու են նաև կյանքի կոչել այս տարի։ Այսպես կոչված Միլիքների ուղին է, որը իր մեջ ներառում է և զբոսաշրջությունը և պատմամշակութային ժառանգության նաև հանրահարճակումը։ Սա նույնպես մենք կարևորում ենք, նաև գյուղական ուրեմն շրջաններում այդ ուրեմն հյուրանոցային տների զարգացումը, միջազգային տերմինով BNB-ների զարգացումը նույնպես ուրախալի փաստ է։ Նոր ծրագրերը խթան կհանդիսանան արդեն գյուղական համայնքների կամ շրջանային զբոսաշրջության զարգացման համար։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։